Ուղիղ 10 տարի առաջվա մայիսի անօրը Դիտավան գյուղում հիշում են ինչպես 3 Դևեջյանի առաջին այցը Տավուշի մարզ, հենց այս գյուղում հիշարժան իրադարձությամբ սկսվեց։ Չեմ հոռանա, որ ինքը եկավ Ջրանցկի մոտ հողներ համբուրում։ Հողներ համբուրում, հայկական հողներ համբուրում։ Գիտեք, ինքը ասում էր, պետքա չթողեք մի մետր հող անմշակ մնա, պետքա լրիվ կարողանանք Ջրանցկի տակ գցենք։ Տոն դարձած այդ օրը գործարկվեց մոտ 20 կիլոմետր ջրանցքը, որ կյանք պիտի տար 3 գյուղերի ամլացած հողերին, նորագիներ պիտի հիմնվեին և գյուղի կյանքը կտրուկ փոխվելու էր։ Շատ դժվարությունով էինք այն ժամանակ հողեր օգտագործում, հիմի մարզում երևի ամենաշատ հող մշակող գյուղը մեր Դիտավանն է, մշակովի 60 հեկտար ընկավ ջրի տակ։ Շատ եմ ուրախացել, որ նման հայր ունենք։ Սաուդասենի նահանգային խորհրդի ֆինանսավորմամբ սահմանամերձ Տավուշի մարզի գյուղերի զարգացման ծրագրերից մեկն էր։ Հետո կյանքի կոչվեց հիմնատավուշ զարգացման ծրագիրը, Լուսաձոր գյուղի տարածքում կառուցվեց առաջին եվրաֆերման։ Եվրոպայից ներկրվեցին 100-ից ավելի տոհմային խոշոր եղջերավորներ, գիծ գործարկվեց կաթի վերամշակման արտադրամաս, որտեղ ֆրանսիական տեխնոլոգիայով արտադրվող պանրի տեսականին արդեն արտահանվում է Ռուսաստան։ Դևեջյանի աջակցությունը հետևողական էր և նախանձախնդիր։ Ինքը ոչ միայն շատ խոշոր պետական հասարակական գործիչ է Ֆրանսիայի համար, այլ ըստ էության նաև Հայաստանի համար, որովհետև իր գործունեության ամբողջ ընթացքում, գոնե վերջին 10 տարիների ընթացքում, Հայաստանը ուղղակի ուղեկցել է և ոչ միայն որպես հայ, այլ որպես Օդասենի նահանգապետ, ամեն ինչ պիտի անենք, որ այն բոլոր իղձերը, այն բոլոր նպատակները, որ ուներ պարոն Դևեջյանը և որոնք ընկած էին այս համագործակցության ներքո և այս բոլոր ջանքերի ներքևում, այս ամենը իրականություն դարձնենք։ Մեկ տասնամյակ նա Տավուշի հավատարիմ բարեկամներ, տավուշցիների համար պարզապես հարազատ մարդ։ Վերջին անգամ Դևեջյանը Տավուշ եկավ 2016-ին, էլի գարնանը երրորդին չհասցրեց։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։